Այս պես ուշադրություն հարգելի բարեկամներ, սիրելի հայրենակիցներ, միջև գլխավոր ինանցնելը, սեղմեք լայք տեսանյութի տակ և բաժանորդագրվեք մեր ալիքին։ Նիկոլ Փաշինյանի և Էրդողանի հեռախոսազրույց է։ Ինչ են քննարկել երկու երկրների ղեկավարները և ինչ տեղի ունեցավ այս քննարկումից հետո, որը ցնցեց ամբողջ աշխարհը։ Նիկոլ Փաշինյանը և Էրդողանը հեռախոսազրույց ունեցան օրերս, որի արդյունքում քննարկում եղավ նաև Հայաստան-Թուրքիա հարաբերությունների վերականգնման շուրջ, որ բաց են սահմանները երրորդ երկրների քաղաքացիների համար, հետո նաև թուրքերի ու հայերի համար, արդեն իսկ բնականաբար հայկական կողմը ավարտել է շինարարական ողջ աշխատանքները, Հայաստանը ունի ժամանակակից անցակետ Թուրքիայի հետ սահմանին և թուրքական կողմին ենք սպասում։ Մի խոսքով քննարկումները էս էր և այս քննարկումները նաև եղել են միջազգային հարցերի շուրջ, կարծես թե Էրդողանը քննարկում է ունեցել Նիկոլ Փաշինյանի հետ հենց Պաղեստինի հարցով, Իսրայել-Պաղեստին պատերազմական իրավիճակի հարցով, որից հետո Հայաստանի արտգործնախարարությունը հայտարարություն է տարածում ու ասում է, որ Հայաստանի Հանրապետությունը Պաղեստինն է ճանաչում է որպես անկախ ազատ պետություն։ Իսրայելը հակադարձեց Հայաստանին, ասեց, որ սա սենց չի մնալու և հայ-իսրայելական հարաբերությունները կգլորվեն անդունդը։ Թուրքիան ողջունեց, Սաուդյան Արաբիան ողջունեց, արաբական շատ պետություններ ողջունեցին Եգիպտոսը և Հայաստանի Հանրապետությունը մի խոսքով ստացավ, այսպես ասած, մի մեծ ցնցում, որը հիմնականում իր հետ բերել էր դրական արձագանք, և մենք կարծում ենք, որ Էրդողանի հետ քննարկվել է Պաղեստինի անկախության ճանաչումը հայերի կողմից, որին հաջորդել է հենց ճանաչումը։ Մենք չենք մտածում իհարկե, որ Էրդողանը ստիպել է, Էրդողանը ստիպող էր, շատ բան կարար ստիպեր, այնպես չի, որ չէր կարա ժամանակին ստիպեր, որ Ղարաբաղից հայերը դուրս գային, բայց չի ստիպել։ Եվ ընդհանրապես մենք այսօր նայում ենք Թուրքիա, Ադրբեջան շատ տարբեր պետություններ են, շատ տարբեր մտածողությամբ, շատ քիչ թուրքեր կան, որ հայերի հասցեին վատ բան կասեն, և սա փաստում է այն իրավիճակը, որ Թուրքիայում ապրում է գրեթե 1 միլիոն հայ, այդ հաստատված տեղեկատվություններով, չհաստատված տեղեկատվություններով էլ հայկական ծագում ունեցող մարդիկ, ովքեր որ ապրում են Թուրքիայում, հասնում է նրանց թիվը 5 միլիոնի։ Այսքան ցեղասպանության տարիներին, որ այնտեղ մեծ քաղաքությամբ հայեր են ապրել, այդ մարդիկ այդ ժամանակ փոխել են անուն, ազգանուն, կրոն եւ այլն, ծպտվել են թուրքերի մեջ ու ապրել են։ Եվ հենց այդ հայերը այսօր սերունդներ են տվել ու 5 միլիոնի չափ մարդ է ապրում ըստ Google-ում հայտնված տեղեկատվությունների։ Իսկ Ադրբեջանում բնականաբար հայ չկա և չի կարող լինել, ադրբեջանցները ագրեսիվ են տրամադրված, թշնամական են տրամադրված և նաև մենք էլ ադրբեջանցների նկատմամբ ենք թշնամական տրամադրված։ Մի խոսքով մենք հասկացանք, որ Էրդողանի հետ կարելի է ինչ-որ բան բանակցել, Էրդողանի հետ ինչ-որ բան խոսալը կարա դրական արդյունք, բայց այս սրիկայի հետ բոլոր պայմանավորվածությունները ձախողվում են, Ալիևը շիզոֆրենիկ անասուն է, որի հետ պայմանավորվելը նշանակում է պայմանավորվել ոչնչի հետ, հստակ պայմանավորվածությունը ձեռբերվում, սրանք խախտում են, իրենք կրակում են մեր վրա, ասում են հայերը կրակել են, եւ ես շիզոֆրենիկի հետ նստես բանակցես, ի՞նչ բանակցես, ի՞նչ արդյունք կտա այդ բանակցությունը, ի՞նչ ուզի ենել կանի, եւ սա շատ վատ է, եւ սրա դեմը պետք է առնի, եւ սրա դեմը կառնի ես Թուրքիան, Թուրքիայի հետ պետք է խոսել, որ եղբայր, համ ասում եք խաղաղություն լինի, համ ես շիզոֆրենիկը չի պաշտպանում խաղաղության համար ձեռք բերված պայմանավորվածությունները, այլ ի՞նչ խաղաղություն, ստիպված դիմենք Ֆրանսիային, գան սրանց հերը անիծեն, որ նոր խելոք անան ու կգան, Ֆրանսիային պետք է այդ ամեն ինչը, իրենց պետք է տեղակայվեն այստեղ ու կտեղակայվեն, ասելու են ռուսներին հանեք, 102-րդ ռազմաբազան հանեք, ամբողջ ռուսական զորքը դուրս է գալիս դեսպանատում, մեսպանատում, սաղ խելոք անում են ու Ֆրանսիան մտնում է Հայաստան, իր խաղաղապահ զորքերով այնպես չի գալիս Ադրբեջանին կրակի տա և վերացնի, իհարկե նրանք երբեք
Ադրբեջանի վրա կրակ չեն բացի, միջև ինքը չխփի ֆրանսիացի զինվոր։ Ադրբեջանը բնականաբար երբեք ֆրանսիացի զինվոր չի խփի։ Բնականաբար էս ամենը տանելու է խաղաղության, ադրբեջանցին վախենելու է ֆրանսիացուց, ֆրանսիացին էստեղ գտնվելով հարատև խաղաղություն է բերելու։ Ռուսը չարեց, մենք շատ կուզեինք, որ ռուսը աներ, ռուսի հետ ունենայինք լավ հարաբերություններ, ռուսը աներ այն, ինչ որ արձանագրված էր մեր պայմանավորվածություններով։ Մենք կուզեինք ռուսի հետ հարաբերությունները չփչանալ, որովհետև սա դարերով եկած պատմական հարաբերություններ, ինչքան էլ ուզում ես ասա, Հայաստանին Եվրամիություն չեն ընդունելու։ Ինչու չեն ընդունելու, որովհետև Հայաստանը պրոբլեմա։ Հեքիաթներ կարելի է պատմել, թե մտնենք Եվրամիություն, Եվրամիությունում մեզ չեն սպասում հարգելիներս։ Մանավանդ Եվրոպայում ապրող հայերը կհասկանան, թե ինչ պրոբլեմներ ունի Եվրամիությունը միգրանտների հետ կապված։ Մի բան էլ, մի հատ երկիր, այսպես ասած, որթեգրի, իրեն դա պետք չի, ինքը սա խաղ է, եթե Եվրամիությունը ասի, եկեք ձեզ կընդունեմ, եւ այն վրացիքին ընդունեց, ուկրաինացիներին ընդունեց, չընդունեց, ինչ է, բայց Վրաստանը կորցրեց տարածքներ, Ուկրաինան կորցրեց տարածքներ, դուրս եկան ռուսի դեմ, ռուսը սրանց տնտեսապես ոչնչացրեց։ Հլը Վրաստանը ծով ունի, կարողանում է դուրս գա օվկիանոս, եւ իրան ինչ պետք է կարողանում է ինքը ներմուծի եւ նաեւ արտահանում է։ Թուրքիայա կարողանում իր ապրանքները արտահանի, ունի շուկաներ Վրաստանը, որը մենք չունենք։ Մենք կարողանում ենք ապրանք արտահանել Թուրքիա, իհարկե ոչ։ Մեր ապրանքները միայն արտահանվում են Ռուսաստան։ Այդ մի գիծն էլ փակվի, այս ժողովրդը սոված կկոտորվի։ Հիմա ասում են, լավ չի սոված լինես, բայց ռսից կտրված լինես։ Լավ, ռսից կտրվենք, սոված լինենք, Եվրամիություն չմտնենք, սպասենք պատասխանի, որը կարա տևի մի քանի տասնյակ տարիներ, օրինակ 30 տարի։ 30 տարի հայ ժողովուրդը ռուսից կտրված, Ռուսաստան գնալու համար վիզա պահանջվի, ոչ մի հայ Ռուսաստանում չկարողանա աշխատի, ապրանքները Ռուսաստան չմտնեն, Ռուսաստանից էլ էստեղ ապրանք չգա, քո հույսը կմնա միայն Պարսկաստանը, Պարսկաստան չես կարա գնաս աշխատես, Թուրքիա չես կարա գնաս աշխատես, մի խոսքով չես կարա ապրես։ Սա հասկանում է նաև Հայաստանի իշխանությունը, ելույթները լսելով Հայաստանի իշխանության ներկայացուցիչների, թե Եվրամիություն մտնելու համար ինչ պահանջներ կան, մարդիկ դրեցին, բացատրեցին, ասեցին, մեր գյուղատնտեսության որակը դեռևս այդքան չկա, որ ապրանքը հանես եվրոպական շուկա ու վաճառվի։ Մեր արտադրությունը ինչ որ արտադրում ենք, օրինակ պահածոներ ենք արտադրում, որակը այդքան էլ լավը չի, որ Եվրոպան ընդունի, եւ նաեւ Եվրոպայում դրանից հազարատ կա, Անգլիայից են բերում, չգիտես որտեղից են բերում, դու մրցունակ չես եվրոպական շուկայում, քո ապրանքը չեն գնելու, պահանջարկ չի ունենալու, բերելու ես վաճառես միայն Հայաստանի ներսում, Հայաստանի ներսում էլ չես կարող թանկ գներով վաճառես, որակդ ավելի ես գցելու ու Հայաստանի համար հերթական պրոբլեմը։ Մենք գտնում ենք իհարկե պատի վարժանապատվություն, դրանք կարևոր եւ անշարժելի բաներ են, բայց ռսի հետ խաղեր տալ փոքր Հայաստանով շատ վտանգավոր է լինելու, շատ վտանգավոր։ Դրա պատասխանատվությունը կրելու է ժողովուրդը։ Ոնց որ դու Ղարաբաղի հարցի բանակցությունները տապալեցիք, այս մարդիկ իրենց որդիներին զոհաբերեցին, մեռան մարդիկ, այդ հարցը լուծվեց այնպես, ինչպես որ Ադրբեջանն էր ուզում։ Հիմա ռսի հետ, ռսի դեմ ավելի ճիշտ խաղեր տալը, դա մեր համար վտանգավոր գործողություն է, մենք փոքր պետություն ենք, չպետք է անգնենք սրա նրա դեմ խաղեր տանք։ Իհարկե մենք ռսից նեղացած ենք, բայց դրանից բացի մենք ինչ վնաս կարող ենք տալ նրանց։ Եթե վնաս տալու հարց լինի, նրանք են մեզ վնաս տալու։ Ընկնենք հետևից մեզ վնաս տան, աշխատիր Եվրոպայի հետ, երբ որ Եվրոպան կասի, արի մտի Եվրամիություն, երբ որ Եվրոպան կասի, ես քո ապրանքները կընդունեմ, երբ որ Եվրոպան Հայաստանի տնտեսությունը կզարգացնի, ռսին ռադարեք,